Ռադիոսողբարի կամներ կրկին ողջունում ենք բոլորին, ովքեր հենց նոր են միացել 102 եւ 3 հաճախականությանը եւ ասում ենք բարի լույս։ Այո, բարի լույս Արցախ Արավոտյան ժամանցային տեղեկատվական ծրագիրը շարունակում է Արցախի հանրային ռադիոյի ուղիղ եթերը։ Բարեկամներ, մենք հասանք մեր ծրագրի երկրորդ փուլին, ինչ նշանակում է, որ տեղավորում ենք արդեն ունենք մեր հյուրին։ Եվ այսպես, մարտի 31-ին կայացավ ազգային նվագարանների պետական նվագախմբի 35-ամյակի նվերված համատեղ համերգ ազգային նվագարանների պետական նվագախմբի եւ մենք ենք մեր սարերը բարի երգի պետական համույթի հետ համատեղությամբ։ Եւ ինչի արդիվ այսօր մենք հյուրընկալում ենք ազգային նվագարանների պետական նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր պարոն Լևոն Սարդարյանին։ Բարի առավոտ, պարոն Սարդարյան, ինչպե՞ս եք։ Բարի լույս, շնորհակալ եմ հրավերի համար։ Լավ, հրաշալի Մենք ենք շնորհակալ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ինչպես սկսեց ձեր առավոտը եւ առհասարակ ինչպես է սկսում արվեստի գործչի առավոտը։ Շտապել աշխատանքի։ Իսկ վերանայել օրվա անելիքները կամ մտածել ինչ որ նոր արարության մասին։ Դա օրվա ընթացքում ավելի երեկոյան առավոտյան շտապում ես արդեն մտածած անելիքները իրականացնելու։ Այո, կա այդպիսի պրակտիկա, որ առավոտյան մեզ երբեք ժամանակը չի հերիքում։ Պարոն Սարդարյան, բոլորս գիտենք, որ մեծ շուքով կայացավ մի համերգ մարտի 31-ին, որին կարծես թե ոչ մեկ չէր սպասում, անակնկալ էր շատերի համար, որ այդպեսի մեծ լավ տոնակատարություն, հրավառություն կլինի, այսպես ասած, չակերտավոր։ Եվ համերգի մասնակիցներն են Արցախի ազգային նվագարանների նվագախումբը եւ մենք ենք մեր սարերը երկի բարի պետական համույթը։ Ինչպես առաջացավ գաղափարը երկու պողակներ համատեղել և հանդես գալ մի ծրագրով, որը որ կարող էր մեծ էմոցիաներ առաջացնել հանդիսատեսի մոտ առաջին հերթին, որովհետև հայրենասիրությունը մի ուրիշ թեմա է մեզ համար։ Նախ շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, հաջողության, լավ արձագանքի, իհարկե հաճելի է լսել, և հենց դրա համար էլ աշխատում ենք, որպեսզի կարողանանք թե բավարարել մեր ազգաբնակության հոգևոր մշակութային այդ արժե համակարգի այդ նիշան, սենց ասած, այդ ոլորտը, իհարկե եւ միևնույն ժամանակ բարձրացնել մշակութային ճաշակը, արվեստի ճաշակը, որտեւ ըստիս բոլոր արվեստի ներկայացուցիչները, լինի դա թատրոն, երաժշտություն, նվագախում, մենակատարներ, նրանց միսիայի կարևոր ոլորտը սա է՝ բարձրացնել ազգի մշակութային արժե համակարգի մտածողության նիշը։ Այսինքն ազգապահպան գաղափարախոսություն։ Այո, իհարկե, բարձր մակարդակի արվեստ, ակադեմիկ մակարդակի արվեստ շատ կարևոր է։ Ցավոք, սրտի վերջի տարիներում դեգրադացիա է եղել այդ առումով մեր երկրում, Հայաստանում եւ Արցախում, ինչ առումով սա, այո, քննարկման խոսելու թեմա է եւ տարբեր հարթակներում այդ մասին խոսվում է։ Ժամանակին ռաբիզ արվեստը, ես դեմ չեմ ռաբիզին, բայց դա իր տեղը ունի, ես ասենց, ռաբիզ արվեստը բեմ չէր բարձրանում, դա իր հայտը, բայց հետո ռաբիզ երաժիշները դարձան ժողովրդական արտիստներ, ռազմական արտիստներ կամ բեմեր դրամատրեցին, ինչև է, բայց մենք պիտի հետևողական լինենք մեր դասականների միանշանակ, այո, թողած հետքին և զարգացնենք։ Այս համերգը Արցախի շարժման 35-ամյակի շրջանակներում կազմակերպեց մշակույթի նախարարությունը, նախաձեռնությունը մշակույթի նախարարությանն ա եղել, ու կրթության գիտության մշակույթի, ես երկար չեմ ասում հիմա, դիցուք մեր ժամանակակից արվեստի զարգացման բաժինը, և համատեղ համերգների գաղափարը իրենցն էր, որը մենք ընդունեցինք ուղղակի, և նման փորձ մենք էլի ունեցել ենք 19 թվին, կարծեմ օրատորիան մենք նվագեցինք հանրությանը երգչախմբի հետ,
պետական կապելայի հետ եւ դա եղերնի օրն է։ Իդեպ այս ապրիլի 24-ին նորից պատրաստվում ենք, դա մենք չարաճանք։ Մենք ստեղծագործությունը թե նույնը մի քանի, ну, տեսնենք ուրիշ գործերի հետ միասին, մի քանի գործ եւս, բայց այո, օրատորիան դա Խաչատուր Ավետիսյանի օրատորիանն է, մեծ կտավի ստեղծագործություն գրված հենց եղերնի զոհերի հիշատակի համար։ 7 մասի խոշոր կտավի ստեղծագործությունը երգչախմբի մեծ նվագախմբի եւ սոլիստների հետ, երգիչ երգչուհու հետ։ Այսինքն նախատեսվում է ապրիլի 24-ին կամ 23-ին եւս մեկ 24-ին, հենց այդ օրը, ըստ երևույթին, այո, որովհետեւ դա այդ օրն է եւ այդ օրը պետական համերգա լինում եւ ըստ երևույթին այսօր այս տարի մենք նորից կիրականացնում ենք դա։ Այս անգամ մենք նախկինում պատրաստել էինք սարերի հետ, մենք եք մեր սարերը համույթի հետ, բայց համերգը չկայացավ ինչ-ինչ պատճառներով։ Այս անգամ առաջարկը ընդունեցինք, որովհետև արդեն կիսատ աշխատակ կար, արված կիսաֆաբրիկա։ Ու մեր նվագախումբը հիմնականում նվագախումբ, մենք երգիչներ չունենք։ Նախ մեր հաստիկները շատ քիչ են, ես ամեն առիթով այո պիտի ասեմ, որովհետև մեր երաժիշտներից շատերը այսօր չեն կարողանում ընդունել աշխատանքի, որովհետև հաստիկներ չկան, սակավ են, ու հուսով ենք, որ կառավարությունը համապատասխան մարմինները կապահովեն, առաջիկայում ենք ունենանք էլի հաստիկներ և մարդիկ կներգրավեն աշխատանքի։ Եվ բնականաբար մենք երկի չունենք, որտեղ մեր միսիան հիմնականում նվագախմբային ստեղծագործություններ մատուցելն է, երաժշտությունը, ոչ թե երգը։ Երաժշտություն, այո, ну մեծ կտավի ստեղծագործություններ, տենց լուրջ գործեր, ռապսոդիա, սերենադ, սյուիտներ, մի տարբեր մենանվակներ, նվագախմբի մենանվակը, ասենք ինչ որ գործիքի մենանվակը նվագախմբի հետ, կանոնի, թարի, շվի եւ այլ։ Այսինքն այսօր դրությամբ այն խնդիրները, որոնք ձեր առջև ծառայացած են, հիմնականում դա աշխատուժի բացակայությունն է, որը որ կապահովեր ավելի բարձր մակարդակ եւ որը որ աշխատուժի չի, հաստիկների։ Ահա, աշխատուժը կա։ Կներեք։ Այո, հաստիկները։ Հաստիկները չկան, որպեսզի աշխատասեն գործիքակազմը։ Հիմա, երբ որ մենք համերգ ենք պատրաստում, մենք պայմանագրով մարդկանց հրավիրում ենք մի ամիս սենց ուժեղացված փորձերի ժամանակ, հա, ինտենսիվ աշխատում ու համերգը տալիս, հետո իրանք գնում են իրանց տուն, իրանք հիմնական աշխատող չեն, այս չեն կարող։ Եվ այս համերգը հենց այդպես նախատեսվեց, որ քանի որ 35-ամյակի շրջանակներում սարերի հետ, որտեղ իրանք երկի պարի համույթ է իրանցը, ու ձեռնարկեցին, կազմակերպեցինք, այո, համապատասխան օրվա թեմային հայրենասիրական երգերով, տենց ազգային արժեքների, մի խոսքով հայրենիքը ոգեգոճող։ Համերգից պարզ դարձավ, որ այն նշաձողը, որը սահմանել եք միասին, այսինքն ազգային նվագարանների մեր պետական նվագախումբը եւ մենք ենք մեր սարերը Պարի երգի պետական համույթը, որը որ միասին սահմանել են, հենց այդ նշաձողը արդեն հասակ այդ նշաձողին, կարելի ասել, եւ բոլոր այն խնդիրները, որոնք ձեր առջև ծառացած են, այդ խնդիրները կարողացաք հաղթահարել, ոչ մեկ չգիտի ինչ դժվարությամբ, սակայն հաղթահարվեցին, եւ կարեւորը տեսան, հանդիսատեսը տեսավ այն, ինչ նպատակ ունեիք ցուցադրելու։ Ну, անելիքներ շատ կան, երբեք այդ նշաձող, որ ասում եք, արտիստը երբեք իրենից գող չի մնում, հանդիսատեսն եմ ենք գնում։ Անելիքներ կան եւ մտահղացումներ կան, դեռ ավելի լայն լուրջ պրոյեկտներ ունենք անելու, գնում ենք։ Սա հերթական քայլերից մեկն էր, հերթական ակտերից մեկն էր, որ իրականացավ։ Իհարկե այս համերգում մենք լուրջ խնդիրներ ունեցանք շրջափակման հետ կապված երաժիշտների ներգրավման, որովհետև այս պահին մեր երաժիշտներից 4-5 հոգի սովորում են կոնսերվատորիայում, որոնք մեր նվագախմբում աշխատում էին, հիմա ընդունվել են կոնսերվատորիա սովորում, եւ մենք երաժիշտներ հրավիրում ենք մեր համերգներին, որովհետև տեղում էլ, օրինակ Խալացյան Հակոբը մեր
ամոտ աշխատել է տարիներ, պատերազմից հետո ինքը չվերադարձավ Արցախ, մնաց Հայաստանում, մեր նվագախմբի կոնցերտմեստրն էր, Առաջի Քամանչյան, հիմա մենք հրավիրում էինք համերգին իրեն և մյուս երաժիշները, որ հիմա կոնսերվատոր են, բայց շրջափակման պատճառով մենք չկարողացանք, ես համերգին մենք թարչ ունեինք նստած նվագախմբում, ես ստիպված թարի պարտիաները, որ խիշտ անհրաժեշտ էր այդ թեմաները հնչեն, տվել եմ քանոնին, տվել եմ վիբրաֆոնին, ինչ-որ տարբեր գործիքների, որ երաժշտության մեջ այդ ձայները հնչեն, գոնե, չկորչի, էլի, թեկուզ որոշ կորչել են, երկրորդ ջութակ չունեին, երկրորդ քամանչա չունեինք, քամանչայի պարտիան Ալինան կամերային նվագախմբից մեզ օգնեց, հրավիրեցինք իրան, ընդունեց հրավերը, Առաջի Քամանչայի պարտիան նվագեց և ահագին դա մեծ օգուտ էր, մեծ աջակցություն էր մեզ այս պահին։ Եվ ես Առաջիկա համերգում, եթե ճանապարհները չբացվի, մենք էլի ստիպված ենք լինելու օգտվենք ջութակահարներից, երևի այս անգամ արդեն Սյուզին էլ կմիանա մեզ, էլի կամերային նվագախմբից երկու ջութակ, այսինքն առաջի երկրորդ քամանչայի պարտիաները կնվագեն, թարը դեռ մնում է սենց։ Մի խոսքով բայց պիտի... համատեղ ուժերով կարողանում եք ալտերնատիվներ գտնել, որպեսզի հասնեք միայն նպատակներին։ Այո, իհարկե, դա շատ ողջունելի է։ Մենք միշտ համերգներ, որ տվել ենք, մեր նվագախումբը 37-40 հոգուց ա եղել կազմը, բեմին նստած, այս համերգին 23 երաժիշտ էին բեմում, ու թեր երկազմը պակաս էր, բայց մայ ստացվեց, այո, այսինքն այսօր ազգային նվագարանների պետական նվագախումբը կազմված է 27 երաժշտից, այո, այս պահին մենք ունենք 16 երաժշտի հաստիկ, նվագախմբում աշխատում են 20 երաժիշտներ, ոմանք կես տրույկներով, և ներգրավում ենք ոմանց, մենք 23 հոգով էինք այս համերգին նվագում, մեր երաժիշտները բեմում 23 հոգի էին, այս համերգին երևի մի քանի հոգի ավել կլնեն, որովհետև մոտեցումը և պահանջները տարբեր են, երևի միջև 25-27 հոգի տեսնեմ, դեռ այդ աշխատանքի փուլի մեջ ենք, տեսնենք ինչպես։ Ամեն դեպքում համագործակցության շրջանակները լայնանում են։ Այո, տնտեսական։ Շատ լավ, իսկ ինչ նվագարաններից է կազմված նվագախումբը։ Մեր ազգային նվագարաններից բնականաբար դա թար, քամանչա, քանոն, ուդ, փողային գործիքները, շվի, դուդուկ, զուռնա, դհոլը, հարվածային գործիքները, մեծ թմբուկ ունենք, և փոքր բամբիր, մեծ բամբիր, դասական գործիքներից սիմֆոնիկ գործիք, կանտրաբասնա, ու փորձեր կան Հայաստանում, փորձեր են ուդը, ոնց որ բաս, հա, այդպես բաս գործիք, բաս ուդ ստեղծել, բաս քանոն, բայց այդքան պրակտիկ չեն եղել, ամեն դեպքում ուդը աղեղով չես էլ կարող նվագել, կանտրաբասը եւ աղեղով ես նվագում եւ պիզիկատո, բայց արդյոք սա չի նշանակում, որ ազգային գործիքակազմը կսկսի նվազել։ Չեմ կարծում, որովհետեւ այստեղ նաեւ երաժշտության որակնա, հիմա անցյալ դարասկզբին 1900-ական թվականների սկզբին Վարդան Բունին և Սաշա Օգանեզաշվիլին այդ տարբեր ժամանակներում մեծ նվագախումբ են ստեղծել, դա կոչվում էր ազգային նվագարաններին ու սիմֆոնիկ նվագախումբ, և այսպիսի մտահղացում են արել ինքը տարբեր գործիքներ, քամանչան, ինչպես ջութակնա, սոպրանո, ալտ, տենոր, չէ, սոպրանո, ալտ, հավ ջութակ և կանտրաբաս, ինքը քամանչան էր սարքել այդ չորս կարգի, թարն էր սարքել, բաս թար կարգ, բաս քամանչա կար, այսինքն հնչողությունը արդեն փոխվում էր գործիքի։ Հիմա մենք որ ունենք փոքր բամբիր, մեծ բամբիր, դա այդ աշխատանքից եկած, իրանց նախնական աշխատանքից Մարտին Խաչատրյանը վերականգնեց փոքր բամբիր, մեծ բամբիրը, ու մեծ բամբիրը կարելի ասել թավջութակնա, նման մի քիչ հայկական, այո, նոտաների զգացվում են հենց օրնամենտով սարքած, այսպես առայժմ չունենք բաս աղեղնավոր գործիք, դրա համար կանտրաբաս ենք օգտագործում, և մենք նվագախմբում ունենք վիբրաֆոն, որը լավ հնչողություն է տալիս, ինքը
nu Europa can dasa can gorzica. Aio, baiți, Iran nach menk vordegit, unețang vibrafonii hamar gărvați, vibrafonii ci, vibrafonii octa gorzmam. Հաչատուրավ էտիանը գործուն էր հայուհին և ենտեղ վիպրավոն էր դրել և էլի գործ էր կան, ոգտագործում են, մենք ունեցանք և իմ տղան ա վիպրավոն նվակում, այս հարվածային գործիքների վաժին ա ինքը... Այսինքն սերը դեպի երաշտություն ընտանեկան է. Այո, ես ներգրավեցի վիպրավոնը, ոնց որ մեր նվագախմբի հիմնական գործիքներից է արդեն, և առայժմ սանդուր չունենք, արդեն գնել ենք, վերջապես մեզ հաջողվեց 3 տարի հետո, ոտև 3 տարի հետ գործ ընթացը սպասում ենք, որ գումարը պետի տա դարամադրվի սանդուրը արնենք, սանդուր և վիբրավոն, և 3 տարի հետո հաջողվեց, բայց այս շրջապակման պատճառով մեր գործիքը գնված Երևանում է, այս ճանապարհները որը բացվի կբերեք, հուսով ենք շատ մոտ ապագայում նաև տեղ կհասնի այս գործիքը, նույնպես ինչպես ասում է լավ է ուշքան երբեք։ Իսկ պարոն Սարդարյան, եթե խոսենք մեր մատաղ սերնդից, ինչպես եք կարծում, ինչպես կգնահատեք առհասարակ այս երիտասարդ սերնդի անչափահասների, պատանիների սերը, ձգտումները դեպի ազգային նվագարաններ։ Վերջի տարիներին բավականին ակտիվություն կա այդ շրջանում, սկզբում դժվար էր առաջի պատերազմից հետո, ահագին ճգնաժամային ժամանակ կար, և հիմա էլ ես երբ համեմատում եմ մեր ժամանակ, օրինակ էստեղ քոլեջը, դպրոցը, քանակը ուսանողների, բաժինները, ինչ բաժիններ կային, զիջումա, շատ զիջումա, բայց համեմատած հետ պատերազմյան, առաջի հետ պատերազմյան շրջանի, ահագին լավ տենդենց կար, հիմա էլ ես մյուս պատերազմը կսանթվի հարված հասցրեց այդ ոլորդին, որտև ոմանք մնացին Երևանում, դե հադրութում տողում մենք լավ դպրոսներ ունեինք Շուշիում, հիմա թերի են աշխատում, ճիշտ է Հադրութի արվեստի դպրոցը կարծես թե էստեղ կա, բայց հադրութեցիք շատերը մնացել են Երևանում, էստեղ չեն։ Եվ ինչ-որ առումով դա իրա հոգեբանական ազդեցությունն ունի ընտանիքը, երեխան, պատերազմական վիճակը, բայց ընդհանուր տենդենսը կա։ Հուսով եմ, որ հենց ազգային երգի պարի առարկան, որը մտցվել էր դպրոցներ, հենց այս առարկան կարող է երեխաներին մոտիվացնել, սերը առաջացնել դեպի ազգային նվագարաններ, ազգային երաժշտություն, և նրանք ավելի մեծ ուժառությամբ կսկսեն զբաղվել ազգային նվագարաններով։ Բնականաբար, բացի դրանից մենք էլ այդ առումով լումա ունենք, անցյալ տարի մենք երևի չեմ հիշում, շուրջ 10 համերգ ունեցանք դպրոցներում, դա 10 համերգներ էին, էլին նախարարության ինիցիատիվայով մենք վերցրինք, և մի 10 համերգ էլ տվեցինք Մարտունիում այդ շրջանակներում, որպես 10 համերգ, ու այսինքն որպեսի գնալ գալու հետ կապված տրանսպորտի և այդ տեխնիկական հարցերը ավելի կոմպակտ լինի, մենք մի քանի դպրոցների Մարտունիի հրավիրեցինք դահլիճում, Մարտունիի մշակույթի տան դահլիճում, և ընդեղ մի համերգ տվեցինք դասը, իսկ էստեղ դաս համերգը մենք մտնում էինք դպրոց, ինչ-որ դասի պայմանավորված, 40 րոպեանոց համերգ, որտեղ ներկայացվում էր գործիքը, այդ գործիքի առանձնահատկությունները, իրահնչողությունը, և հիմնականում մեր ռեպերտուարը այդ համերգի նվագացանքը մենանվակներն էին, ասենք Քամանչայի սոլոն, մենանվակը նվագախմբի հետ, կանոնի մենանվակը, որպեսզի երեխաները ավելի լավ լսեն, նվագախմբի մեջ կարող այդքան ակնհայտ չլսեն, բայց երբ որ գործիքի հնարավորությունները, հնչողությունը տարբերվում է, միանշանը։ Այո, դա իրա կարոշությունը այդ կարքի, Սարդարյան, եզրափակելով մեր հարցազրույցը, կուզենայի հասկանալ, թե ինչ նպատակներ կան միջև ամառ, բացի ապրիլի 24-ի միջոցառումից, էլ ինչ համերգներ են մեզ սպասվում ազգային նվագարանների կողմից, ինչպես կհիացնեք մեզ սպենից։ Սա ասեմ, սարերի հետ էս աշխատանքը ու հիմա, որ պատրաստում ենք, մենք սա շատ
intensiv աշխատանքեր, որովհետև ժամանակի հարց կար, որ տեսեք մեր առաջ սենց էր, մենք մի քիչ արագացրեցինք և ֆորս մաժորային աշխատեցինք, որ սարերի համերգը կարողանա, արտահերթ ռեժիմով, այո, արտակարգ ռեժիմով, որ հասցնենք տալ, որովհետև հիմա արդեն ես Երևանից սկսել եմ ուսփաթորը համերգը դներ, ու Երևանից երկու շաբթի օրը սկսել եմ արդեն օրատորիայի վրա աշխատել, որ 24-ին հասցնենք, որովհետև դա է լուրջ ծրագիրը, այո, այսինքն այս երկու համերգները մեր համար արդեն արտակարգ իրավիճակով էսպեսի, բայց մենք մեր համերգ ունենք, որ անցյալ տարվանից եմ ես մտածում նոր ստեղծագործություններով, լրիվ ուրիշ մակարդակով, այսինքն դա ավելի հայկական դասական երաժշտություն, նու այնտեղ Միրզոյան, Էդվարդ Միրզոյան, Մամել Բեգլարյան, հեղինակների ստեղծագործները, Սարյան, այո, իտալական, գերմանական դասականները լավ են, բայց հայկականին պետք է ճանաչենք. Այո, հայկական, sense դասական ու սա մի քիչ ուրիշ մակարդակի լուրջ համերգա լինելու, տեսնենք, թերևս կարողանանք ամառը, ամռանը պատրաստել և մատուցել մեր հայրենակիցներին դա։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, այս հիասքանչ հարցազրույցի համար անվերջ կարելի է ձեզ լսել, թե ինչպես եք խոսում նվագարաններից։ Դե ինչ, բարեկամներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալում էինք ազգային նվագարանների պետական նվագախմբի գեղարվեստական ղեկավար և դերիժոր պարոն Լևոն Սարդարյանին, իսկ մենք շարունակում ենք մեր թողարկումը երաժշտական կատարմամբ, որից հետո կվերադառնանք տաղավար։ 102.3 FM, մենք միշտ մոտ ենք։